Պարզապես օգտվելով առիթից ես չեմ կարող չնշել այն, որ ճիշտ ուսուցիչը դա երևի թե մեր կյանքի կարևորագույն կետերից մեկն է եւ անպայման կուզեմ ողջունեմ Կանաչյանի արվեստի դպրոցի լավագույն ուսուցչուհիներից եւ նաեւ իհարկե մեր հիանալի Ռոնայի ուսուցչուհին Լուսինե Գրիգորյան դաշնակահար։ Այսպիսով փոքրիկ ընդմիջում 10 րոպե, որից հետո կրկին կհանդիպենք դահլիճում և կունկնդրենք արդեն Վարդան Գյոդակյանին։